Տեղական համագործակցության առումով շատ սերտ համագործակցություն կա նույն Գիտությունների ազգային ակադեմիայի ինֆորմատիկայի և ավտոմատացման պրոբլեմների ինստիտուտի հետ, ում հետ արդեն 2000-ականների, այսպես 2010-ին մոտ սկսեցինք համագործակցել, երբ ստեղծվում էին հաշվողական ենթակառուցվածքներ ազգային համակարգը, և մենք որպես հետագա շահառու, որովհետև գործ ունենալու մեծածավալ տվյալների հետ, միասին սկսեցինք համագործակցել, այ դա եղավ հետաքրքիր խթան Շվեյցարիայի Ժնևի համալսարանի հետ համագործակցություն սկսելու, և այսօր համատեղ մտածում ենք ազգային ենթակառուցվածքների հաշվողական ռեսուրսների հիման վրա և մեր օդատիեզերական հեռազննման տվյալների մշակման անալիտիկ կարողությունները մեկտեղել և ստեղծել հեռազննման տվյալների ազգային մշակման ազգային դատակուբ ասվածը, հա։ Բաժանորդագրվեք Stem News AM-ին։